Օրենքային կետերը, որոնք ուղղված են համայնքի կառավարումը հանրայնացնելուն և դրված են համայնքի ղեկավարի վերահսկողության տակ, մեզ մոտ ճշտությամբ կատարվում են, ասում է Գուգարք համայնքի ղեկավար Աշոտ Աշուղյանը։ 2017 թվականի հունվարից ուժի մեջ մտած տեղական ինքնակառավարման մասին նոր օրենքը, բացի և թափանցիկ կառավարում իրականացնելու համար, նոր պահանջներ է ներկայացնում, ելնելով բնակչության թվից։ Կայքերում ենք, տեղադրվում ենք, հայտարարությունների տախտակում ենք ժողովրդին, որ ամեն ինչ տեղյակ ապահովում։ Կայքի միջոցով ապահովում է կապը համայնքի ու, այսպես ասած, դրսի աշխարհի հետ։ Շուրջ 5700 բնակիչ ունեցող գյուղը 2008 թվականից ունի պաշտոնական համացանցային կայք, որի գործունեությամբ զբաղվում է աշխատակազմի քարտուղար Հայկանուշ Սարգսյանը։ Աջակցություն են ստանում Լոռու Մարզպետարանի ծրագրերի բաժնից ու տեղեկատվական համակարգերի զարգացման և վերապատրաստման կենտրոնից։ Երբ որ խնդիրներ են առաջանում, կարող են մեզ դիմել, բայց այստեղ հիմնական խնդիրը կանում է նրանում, թե տվյալ համայնքի կայք էջը ինչ ծրագրային փաթեթով է պատրաստված, ով է սպասարկում տվյալ ծրագրային փաթեթը, արդյոք համայնքապետարանը կապ ունի ծրագիր կազմողների հետ։ Եթե հարկերում զանգում ենք, սիրով պատասխանում են ժամանակ են տրամադրում, եթե կարիք է եղել, դիմել ենք, գնացել ենք մեր աշխատակազմից 2-3 հոգով վերապատրաստման։ Սկզբում դժվար էր կայքը գործարկելը, խոստովանում են, ընթացքում սակայն հասկացել են, որ այն հեշտացնում է համայնքապետարանի աշխատանքը, ողջ աշխատակազմի համար նախատեսված միջոցը կարողանում են գործարկել 3 աշխատակիցներ միայն, բնակիչներից շատերը ոչ տեղյակ են կայքից, ոչ էլ հետաքրքրված ավականու նիստերով ու համայնքապետարանի գործունեությամբ։ Որ ասեմ, 100% ոչ, բայց մի մասը հետաքրքրվում են, մոտ մի 30%-ը, որը դա կիտ չի մեր բնակության համար։ Հասարակ բնակիչները դեռևս չգիտեն, որ համայնքը կայք ունի, կարող են կայքի միջոցով ծանոթանալ համայնքի ամեն ինչին, սկսած ավանքանու նիստերից, մինչև համայնքի ղեկավարի որոշումներ, քարտուղարի հրամաններ, միջոցառումներ, գույքահարկ, հողիհարկ, չգիտեն։ Կայքը իր պարունակությամբ պետք է լրացնի օրենքի 14 պահանջները, բոլորի ենթավերնագրերն առկա էին, սակայն եթե թիմ ընդհանուր գործունեության կամ ավականու ընդունած որոշումների մասին տեղեկություն կար, քիչ էին կամ ընդհանրապես չկային, օրինակ, համայնքում տեղական ինքնակառավարմանը բնակիչների մասնակցության, համայնքի ղեկավարին կից խորհրդակցական մարմինների ձևավորման և գործունեության, հանրային բաց լսումների և քննարկումների կազմակերպման մասին հրապարակումները։ Համայնքի բյուջե բաժին կա, որտեղ մուտքագրվում են կատարողականը, բյուջեի մուտքեր, հաշվետվություններ, բյուջեի պլան։ Մի քիչ ինչ-որ դժվարություն ունեին իրենք, չնայած գնացին վերապատրաստման եկան։ Իսկ հնգամյա ծրագրի մասին ունենք կա։ Աշոտ Աշուղյանն ասում է, որ համայնքի տարեց բնակիչները քիչ են հետաքրքրվում կայքով ու իրենց գործունեությամբ, իսկ երիտասարդները գալիս հետաքրքրվում են։ Մեկը կզանգեն, ոնց է այս բանը լավ, բասա չի լի, որ սենց լինի, մեր լրիվ գործունեությունը թափանցիկ է։ Եղել են, որ ես եմ հրավիրել, եղել են, իրանք են եկել, կլի մասնակցենք, ասել ենք այո։ Գյուղում բնակիչը, եթե հարց ունի, պարտադիր չի, որ գա հետ ակսքրվի հլադուկ, երբ ավականու նիստ ունեք, կամ ձեր ավականի հետ խոսեմ։ Դա մի ավականու տեսնում են ճանապարհին, ասում են ավականին գալիս, ասում է, այսինչյան, այսինչը, ինձ տեսավ, ասեց, կարանք ես հարցը որևէ ձևով լուծենք։ Ու հաստատ, եթե լուծման եղանակ կա, մենք չենք սպասում, որ այդ մարդը գահասնի համայնքապետարան։ Վերջի վերջո գյուղի բնակիչները ավելի զբաղված են, գյուղը, խոտը, եթե լուծելու ձև կա, ավական ու անդամի առաջարկով էլ համայնքի ղեկավար ընդառաջումը լուծումը։ Մասնակցում եք այդ նիստերի, ինչ եք մասնակցում։ Ճանաչում եք ձեր ավականու բոլոր անդամների։ Հա, 9 ատուն ենք, 9-ներ ճանաչում ենք։ 11-ը, 11-ը ասում եմ 9-ը։ Գիտեք ինձ դրա մասին։ Երբևէ դեպքեր եղել չէ։ Գիտեք կողքին։ Դուք գնաք չէ, դուք գնաք նստեք, մասնակցեք, ասենք ավականու նիստին։ Ինչ որ առաջարկ ունենաք, ինչ որ գյուղի հետ կապված խնդիր ունենաք, գնաք։ Լելո, ի՞նչ չի։ Ձայնը բարձրացնեք։ Լելո։ Եվ ինչ պատասխանը։ Շատ լավ։ Լուծվել ավելացած։ Հա։ Եթե նենց բան հարցալեմ, ժողորդցել են կանչեմ բան, որով ժողորդի ոչ բանը չեն կալանում, սենց հազուս։ Եթե հանկարծ ինչ-որ մի բան որոշ են, որ ձեր սրտով չլնի։ Լրիվ ժողորդի
սրտով են անում, ինչ պետք է։ Դե առաջարկները իրանք են ողջեն, որ պետք արդեն գնենք աս։ Տեր եկեք, չէ՞, որ դուք իրանքում եք։ Այո, հա, բո։ Հա։ Բայց չի եղել այդպես պետք որ գնանք մասնակցենք։ Դե որ կանչում են գնում են, որ չեն կանչում։ Հա, որ դիմը մենք ընթառաչում են։ Դուք այսինքն մասնակցում եք համայնքի կառավարմանը։ Չէ, դե տավականիներն են մասնակցում։ Բայց դուք գիտեք, որ դուք էլ իրավունքում եք։ Հա, այդ գիտենք։ Գիտենք։ Խոսելու։ Այդ գիտենք, տեղյակ ենք։ Ուղղակի առիթ չեն ում, հա։ Հա։ 11 հոգանոց ավականունիստերը գումարվում են առավելագույնը 2 ամիսը 1 պարբերականությամբ, լինում են արտահերթ քննարկումներ եւս։ Օրակարգի հարցերը նախապես քննարկելու համար օրենքով սահմանված հանձնաժողովները չեն ձևավորվել։ Քաղաքամերձ համայնք է մարզպետարանը վանաձորում է, կապը սերտ ենք պահում մարզային իշխանությունների հետ, չեն թողնի թերանանք, ասում է գյուղապետը։ Շենքից դուրս գալիս նայում ենք հայտարարությունների վահանակին, թարմ նորություններ ու հայտարարություններ չկան։ Հրայր Հակոբյան, Ելենա Սաքանյան, Լոռի հեռուստաընկերություն։